Նինոծմինդայի քաղաքապետ Անիվարդ Մոսոյանն այսօր ներկայացրեց 2025 թվականի գործունեության մասին հաշվետվություն։ Քաղաքապետի հաշվետվության լսմանը ներկա էին Վրաստանի խորհրդարանի պատգամավոր Սմբատ Կյուրեղյանը, ավագանու նախագահ Վահան Արոյանը, ավագանու նախագահի և քաղաքապետի տեղակալները, ավագանու անդամները, քաղաքապետարանի աշխատակիցները, մունիցիպալիտետի բնակիչներ։ Ավագանու անդամներ, քաղաքապետարանի աշխատողներ, մեր այպիների ներկայացուցիչներ և Նինոծմինդայի հասարակություն։ Ուզում եմ ընդհանրապես նշել, որ 2026 թիվը մեզ համար հաջողակ տարի էր, հաջողակ տարի էր այն առումով, որ մենք իրականացրել ենք բազմաթիվ նախագծեր և այդ նախագծերի արդյունքը և գնահատականը տվել է մեր մունիցիպալիտետի բնակչությունը։ სახელმწიფო ბიუჯეტისა და თანადაფინანსებით ადგილობრივი თვითმმართველი ერთეულის ბიუჯეტის სახსრებით გაფორმდა ექვსი ხელშეკრულება, ერთი კი მიმდინარეობს ხელშეკრულების გაფორმება. სამი ტენდერი სკოლების რეაბილიტაციის ხელშეკრულება დადებულია და დაწყებულია სამუშაოები, გადაუდებელი აუცილებლობის საჭიროებაზე დაიდო სამი ხელშეკრულება. Քաղաքապետը մանրամասնորեն մեկ տարվա կտրվածքով ներկայացրեց քաղաքապետարանի բոլոր ծառայությունների գործունեությունը։ Քաղաքապետի հաշվետվությունը ներկայացվեց վրացերեն, թարգմանաբար նաև հայերենով։ Յանվարից, թեբեռնից, մարտից, ապրիլից, մայիսից, իւնիսից, իւլիսից, ագուստոս, սեպտեմբերից ყოველთვიური ტაბელები აღნიშნულ პროგრამით გამოქვეყნდა 13 ვაკანსია. Պետական զբաղվածության խթանում ծրագրի շրջանակներում ծառայության կողմից ուղարկվել է հունվար, փետրվար, մարտ, ապրիլ, մայիս, հունիս, հուլիս, օգոստոս և սեպտեմբեր ամիսների ամսական աղյուսակները։ Նշված ծրագրերով հայտարարվել է 13 նախագիծ։ Թափուր աշխատատեղ։ მინდა აღვნიშნო, რომ სოციალურ დაუცველი ოჯახების უმეტესი ნაწილი ასევე დასაქმებულია ჩვენს IPF-ში, აქ ბრძანდებიან ხელმძღვანელები და ამას დაადასტურებენ. რა თქმა უნდა, მერიის დაქვემდებარებაში მყოფი სხვა რაოდენობა აქვს მითითებული, ხოლო IPF-ში უმრავლესობა არის დასაქმებული მაგ დაწესებულებებში. მიღებულია და განხილულია 120-ზე მეტი მოქალაქის განცხადება და 15 კოლექტიური განცხადება სხვადასხვა საკითხებს ეხება მიწის სარგებლობის ან ქონების. Ստացվել և քննարկվել է ավելի քան 120 քաղաքացու դիմում և 15 կոլեկտիվ նամակ։ Տեղական ինքնակառավարման օրենքի համաձայն քաղաքապետը պարտավոր էր հաշվետվություն ներկայացնելու ամեն տարի նոյեմբերին, ավագանու անդամների և բնակչության առջև և կազմակերպված էր շատ հրաշալի հաշվետվություն և ներկայացրեց մեր քաղաքապետը տիկին Անիվարդը։ Ներկայացնելուց հետո ինքը ներկայացրեց բոլոր ծառայություններին, բոլոր մունիցիպալիտետի կողմից կատարված աշխատանքներին։ Ես կարող եմ որպես Ակրեբուլոյի նախագահ գնահատել կատարածը բավարար, որովհետև մեր կողմից բոլոր կարգադրությունները և բոլոր որոշումները, որոնք վերաբերվում էին մեր բնակչության բարվոք ապրելակերպին և սոցիալ-տնտեսական իրավիճակի զարգացման համար, բոլորը կատարված է քաղաքապետարանի կողմից և գնահատականը հաջորդն է, որ բավարար եմ գնահատում, որովհետև տեսնում ենք աշխատանքը, տեսնում ենք պրոգրեսը և ասեմ, որ մեր տեղական ինքնակառավարման ընտրությունների անցած ամսվա արդյունքների համաձայն կարող եմ ասել, որ գնահատականը մեր բնակչության բավականին բարձր է, դա բխում է հենց մունիցիպալիտետի կողմից կատարված աշխատանքներին։ Ասեմ, որ բավարարված եմ հաշվետվությունից և ցանկանում եմ, որ տարուց տարի, ամեն տարի թող մեր մունիցիպալիտետի հաշվետվության մեջ նոր նախաձեռնություններ, նոր պրոյեկտներ և նորանոր հաջողություններ լինի։ მოპასუხებისთვის, დაკისრების მიზნით სასამართლოში შეტანილ იქნა სამი სამოქალაქო სარჩელი, რომელთა საერთო ღირებულება შეადგენს 134 700 ლარი. Իրավաբանական ծառայության հիմնական գործառույթներից մեկը քաղաքապետարանի ներկայացուցչությունն է ու նրա օրինական շահերի պաշտպանությունն է բոլոր ատյանների դատարաններում։